İşxoh քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ավական ընտրությունների նախնական արդյունքներով մեծ տարբերությամբ պարտություն է կրել Գորիսի գործող ընդդիմադիր ղեկավար Արուշ Արուշանյանի դաշինքին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալների համաձայն ընտրական խախտումների համար մեղադրվող ու արդեն 3 ամիս կալանքի տակ գտնվող Արուշանյանի դաշինքի օգտին քվյարկել է 6256 քաղաքացի, կամ ընտրությանը մասնակցած ընտրողների շուրջ 60%-ը։ Միջդեռ իշխող ուժը գրեթե կրկնակի քիչ քվե է ստացել, 3568 հոգի է քվեարկել քաղաքացիական պայմանագրի օգտին, կամ ընտրողների շուրջ 34%-ը։ Իշխանության քաղաքապետի թեկնածուն Վլադիմիր Աբունցն էր, նրա համար ընտրության արդյունքները անսպասելի էին։ Եթե արդար էր ընտրությունը, ես եւ մենք ընդունում ենք մեր պարտությունը։ Կասկածներ ունեք, որ անարդար են անցկացվել։ Ոնց որ արձանագրված դեպքեր կան, դեռ ինչ որ հարցեր կա, ճշտվում են, դա իմ խնդիրը չի, արդեն իրավապահ մարմինների խնդիրն է, նախ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Իսկ թե ինչներ պարտության պատճառը, հարցի պատասխանը Աբունցը չուներ։ Արդյոք Գորիսի ընտրությունների նախնական արդյունքների հրապարակումից հետո իշխող ուժը կբողոքարկի դրանք, դեռ հայտնի չէ։ Արուշանյան դաշինքի համայնքի ղեկավարի թեկնածուն հենց 30-ամյա Արուշանյանն է։ Ինչպես է նա ղեկավարելու համայնքը գտնվելով Կալանավայրում։ Գորիսի փոխղեկավար Կարեն Քոչարյանն ասում է, ինչպես անցած 3 ամիսներին ինքն ու իրենց թիմի մյուս տեղականներն են կատարելու Արուշանյանի լիազորությունները։ Խնդիրները շատ մեծ են, բայց քանի որ արդեն Արուշ Արուշանյանը ունի դրված, կազմակերպված ընթացք, գնում այդ նույն ընթացքը շարունակվում է իր ստեղծածը, իր կազմակերպածը։ Օրենքով ոչ մի խոչընդոտ չկա, Արուշանյանը կարող է կալանքի տակ մնալ, նրա լիազորությունները չեն դադարեցվի, ասում է ընտրական ոլորտի փորձագետ Վարդինե Գրիգորյանը։ Նկատում 30-ամյա անդիմադիր Արուշանյանի լիազորությունները միայն մեկ դեպքում կարող են դադարեցվել։ Արուշ Արուշանյանի դեմ քրեական գործի հետ կապված լիազորությունը կդադարեցվեն, եթե մեղադրական եզրակացությամբ դատապարտվի ազատազրկման, այսինքն մինչ այդ թե կալանավորված լինելու դեպքում, թե այլ առումով ինքը իհարկե կարող շարունակել իր լիազորությունները, բայց դատապարտման դեպքում լիազորությունը կդադարեցվեն, պետք է հիշել, որ համայնքի ղեկավարը անձեռնմխելիություն չունի կամ դրա հետ կապված այլ ընթացակարգեր չկան։ Գրիգորյանն ասում է, այդ դեպքում էլ նախնական տվյալներով ավականիում բացարձակ մեծամասնություն ունեցող Արուշանյանի դաշինքը համայնքի ղեկավար կարող է ընտրել իր ցուցակից։ Իշխող ուժը պարտություն է կրել նաև Մեղրիում Իրանին սահմանակից համայնքում հաղթանակե տարել Արամ Սարգսյանի գլխավորած հանրապետություն կուսակցությունը։ Քաղաքացիական պայմանագիրը նախնական արդյունքների սյունիքում հաղթանակ է տարել միայն Տեղ և Տաթև համայնքներում։ Խորհրդարանական վերջին ընտրություններում Գորիսում ձայների առավելությամբ առաջին տեղում իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն էր, երկրորդում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժը, որին միացել ու սատարում էին սյունիքի խոշոր համայնքների ղեկավարները, այդ թվում Արուշ Արուշանյանը։ Երեք մարզում ընտրությունների ընթացքին նաև դիտորդական առաքելություններն էին հետևում։ Անկախ դիտորդը օրվա ընթացքում մի շարք խախտումներ էր արձանագրել, անգամ ահազանգեր ստացել իշխող ուժի և ընդդիմադիր Արուշ Արուշանյանի դաշինքի կողմից ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ։ Ոստիկանները երեք նույն պատճառով ժամեր շարունակ խուզարկություն էին իրականացնում Արուշանյանի շտաբում։ Նրա թիմակիցները իրավապահների քայլը բեմադրություն են որակում, պնդում, թե դաշինքից որևէ մեկը ընտրակաշարք չի բաժանել։